Բարև ձեզ։ Այսօրվա օգոստոսի 17-ի իմ ամբյոն հաղորդաշարի հերթական հաղորդումը վերնագրել եմ Լեռնային լճի տագնապը։ Բայց նախքան թեմային անցնել, ինչպես միշտ կոչով դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք, խնդրեմ։ Դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում, իսկ հիմա անցնեմ բուն նյութին։ Վերնագիրը Լեռնային լճի տագնապը։ Հաղորդումս ուզում եմ սկսել Ավետիք Իսահակյանի բանաստեղծությամբ Ձունված Արագած լեռանը։ Դու արագած ալմաստ վահան կայծակեղեն թրերի, գագաթներդ բյուրեղ վրան թափառական ամպերի, սեկ ժայռերդ արծվի բույն, լճակներդ լույս փերուզ, առուներդ մեջքիդ փայլուն պերջգոտիներ ոսկեյուս, աղբյուրներդ գիշեր ու զոր, խոսքի բռնված իրար հետ, վտակներդ գիլ ու գլոր, աբրեշում է փեշերդ։ Հավանաբար արդեն կռայեցիք, որ Լեռնային լճի տագնապ ասելով ի նկատի ունեմ Քարի լիճը։ Քարի լիճը, որը Արագած լեռան գագաթին է, ծովի մակերևույթից 3200 մետր բարձրության վրա։ Լճի ընդհանուր մակերեսը մոտ 300 քառակուսի մետր է, իսկ խորությունը ամենաշատը մոտ 9 մետր, ամենախորը տեղում։ Լիճն առաջացել է սառույցների հալման հետևանքով, սառցադաշտերը հայրվում են, առաջանում է լիճը, շատ սառնորակ լիճ է և քաղցրահամ լիճ է, որտեղից սկիզբ է առնում Արքաշեն գետակը։ Վերջին անգամ Քարի լիճ եղել եմ մի 5 տարի առաջ, ընկերոջս հետ մեքենայով գնացել էինք այնտեղ, մի հիասքանչ տեսարան էր, բայց նաև միաժամանակ շատ ճնշող տպավորություն թողեց, որովհետև լճի վրա լողում էին այն ժամանակ դեռ մի քանի պլաստիկե շշեր, այստեղ մարդիկ են եղել։ Նաև ճիշտն ասած ճնշող տեսարան էր, որ լճի արևելյան կողմում գործում էր, երևի հիմա էլ է գործում, օբյեկտ, սննդի օբյեկտ, խաշարան, որ մեկի մտքով անցել էր, այդտեղ խաշարան կառուցել, բացել, որտեղ ամռան շոգ ամիսներին դեռ խաշ չի ուտվում, որ այնտեղ ամռանը որկորից թույլ մարդիկ գնային այնտեղ խաշ ուտելու։ Եվ հաստատ չգիտեմ, բայց այն ժամանակ, երբ որ նոր էր բացվել, այդ մասին հայտարարում էին, գովազդվում էր, որ Քարի լճի մոտ խաշարան է բացվել, նաև ասում են, թե ցանկացողներին կարող են հասնել այնտեղ օղաթիռներով, պատկերացնում եք։ Ճնշող էր, գիտեք, այդ զղտկվանոցի կողքներ, արևելյան կներեք, որ զղտկվանոց եմ ասում, այլ բան չես կարող ասել, որովհետև նախ, որ կառուցել է, ուր են հոսում այդ օբյեկտի կեղտաջրերը։ Աման են Լվանում, ես իմ զուգարանի աշխատում եմ, այդ ջրերը ուր են հոսում։ Եվ մարդիկ են ուժը աղբը, որտեղ է կուտակվում։ Այն ժամանակ էլ կային աղբարկղներ, մեծ կանտեյներներ, որոնք որ երևում էր, որ վաղուց չէին դատարկվել և կողքնել էր, թափված էր։ 5 տարի առաջ այդ պատկերը արդեն կար։ Եվ անավանդ այդ ճնշվող էր տեսարանը, որ այդ խորովանոցի կողքը հարավային կողմում լճի մի քանի տներ էին, որոնց մեծ մասը արդեն լքյալ տեսք ունեին, կիսավերված, և այդ տները երբեմնի տիեզերական ճառագայթների հետազոտության
Արագած կենտրոնի գիտնականների տներն էին։ Նրանք պատկանում էին Հայաստանի Գիտությունների ազգային ակադեմիային, ըստ երևույթին բարձրահող վիճակում էր, որտեղ կողքով անցնող այդ էլեկտրահաղորդման գծերն էլ կամ թեքված էին, կամ բրդված։ Շատ ծանր տեսարան էր, ջնշող տեսարան էր։ Այնինչ, սա հայկական գիտության, պետք է ասել, գլուխգործոցներից էր, որովհետև այն հիմնադրել էին Արտեմ և Աբրահամ Ալիխանյանները 1942-1943 թվականին հայրենական պատերազմի ամենածանր ժամանակներում կարողացել էին Արագածի ընգագաթին այն ժամանակ Մոսկվայի իշխանությունների համոզելով, որ այնտեղ կառուցվի տիեզերական հետազոտություն, տիեզերական ճառագայթների հետազոտման կենտրոն։ Պատկերացնում եք։ Եվ այդ կենտրոնի մասին լեգենդներ էին պտտվում։ Եվ այդ կենտրոնը հիշատակվում էր նաև Բարև մի ես եմ ֆիլմում, որտեղ ֆիլմի հերոսը աշխատում էր այդ կենտրոնում։ Այդ տները հենց նկարահանված էր, ֆիլմը նկարահանված էր հենց այնտեղ։ Իսկ հիմա եւ ահա բառացիորեն երեկել հաղորդագրություն կարդացի, որ այդ Քարի լճի շրջակայքը աղտոտված է, նկարներ կային, երևում էր ցելոֆանի պարկերի մեջ կուտակված աղբ։ Հայտարարություն։ Սա հայտարարություն է։ Եվ ոչ միայն հայտարարություն, այլև հանցագործություն։ Հետո գրված էր, որ Քարի լճի տարածքում կուտակված աղբի վերաբերյալ հարուցվել է վարչական վարույթ։ Վարչական վարույթ, որ հարուցվել լավ է, բայց նաև պետք է գուցե նաև ավելի խիստ վարույթ հարուցվի։ Ըստ տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի օրենքի դրույթների սահմանված է, որ համայնքն է կազմակերպում աղբահանությունը և սանիտարական մաքրումը, ինչպես նաև իրականացնում է օրենքով նախատեսված դեպքերում վարչական պատասխանատվություն ենթարկելու լիազորությունները։ Ու եթե այսպես այստեղ աղբ է կուտակվել, ուրեմն ապա պատկան մարմիններն էլ իրենց տեղում չեն։ Պատկան մարմինները իրենց տեղում չեն, պարզ է բան, բայց ուր է մեր քաղաքացիների, ինչ ասեմ, բարևարկություն ասեմ, խիղճ ու պատիվ ասեմ, չգիտեմ ինչ ասեմ։ Կան կեղտոտեն, աղտոտեն, թողնեն գնան։ Եվ գիտեք, սա միակ դեպքը չի և միակ տեղը չի, որ այդպես է։ Շատ տեղերում է։ Հիշում եք, տարին մի քանի անգամ նույնիսկ վոլոնտյորները, արտասահմանցի մարդիկ նախաձեռնություն են ցուցաբերում աղբը շրջակա միջավայրը աղբից մաքրելու համար, լինի Զանգվի կիրճը, Զանգվի ձորը, Սևանի ափը։ Մարդիկ ուր գնում են աղտոտում են, իրենց հետևից ուտում խմում են, իրենց այդ հետևից լափը թողնում ու գնում։ Սա ազգային դիմագիծ է դարել, չես հասկանում։ Ամոթ է, ամոթ։ Հա հասկացանք այդ պատկան մարմինները, տեղական կառավարման, ինքնակառավարման մարմինները ժամանակին չեն հասցնում մաքրել կամ աշխատող են անում եք, դա այլ հարց է, բայց մարդիկ, դա դու գնաս այդտեղ վայելես, հետո
քո հետևից աղբը թափես ու ռադլնես, հա։ Հետո տեղնեկած դեպքերում էլ կարող ես փնովել, ինչ որ դատապետել այլոց, որոնք որ ասենք ինչ որ միտեղ հարամում են սեփապղծություն են անում մեր ազգային արժեքները։ Խոսքը նաև ասենք հենց Գորսյալ Արցախում հայկական մշակութային ճարտարապետական վկայությունների ոչնչացումն է, որ կատարվում է այնտեղ։ Հասկացանք, այնտեղ թշնամիներ են, բարբարոսներ են, վանդալներ են, բայց այստեղ մեզ մոտ այսօր մտադրություն չունեի բրիֆինգ կազմակերպել, բայց երեկվա այս ինֆորմացիան, որ տեսա, լուսանկարները կարելի չէ այս աղբակույտերի մեջ եղած, դրա համար ստիպված էի այսօր անդրադառնալ։ Դա նշելով, որ սա միակ տեղը չէ, միայն Քարիլիչում այդպիսի վիճակ չի, Քարիլիչ կոչված վայրում այդպիսի վիճակ չի։ Ու նաև օգտվելով առիթից ուզում եմ նշել նաև հայոց լեզվից շուրջ ստեղծված նույնպես տագնապալի վիճակ է, ամենուր է, ամեն քայլափոխի։ Էլ եմ կրկնում, այս կայք ես հավանում եմ, դրա համար միշտ նայում եմ, որտեղ օպերատիվ է աշխատում, բայց չափազանց շատ են անգրագիտություններ այս կայքի։ Նկատի ունեմ Քոչարյանամետ հայտնի կայքերից մեկը։ Անունը չեմ ուզում տալ, որ գովաչային չի, բայց ասում եմ, որ դա եղած Հայաստանի էլեկտրոնային լրատվամիջոցներից լավագույնն է իր օպերատիվությամբ, բայց վատագույնն է թերևս, վատական վատագույններից է իր հայերենի իմացությամբ, որտեղ այստեղ աշխատողները կամ ռուսերենից են տեքստեր թարգմանում, մանավանդ միջազգային, եթե միջազգային է, այս copy-paste են անում կամ Google Translator-ով են ինչ-որ անում, առանց հասկանալու, եղից որ տալու, որ սա նշանակում է, որ ռուսերեն ոչ ռուսերենն են լավ իմանում, ոչ էլ հայերեն։ Անհետեցություններ է ստացվում, ու երևում ժամանակ է նաև չգիտես որտեղից են դեպրոց գնացել են, դեպրոց գուցե գնացել են, բայց հաստատ սրանք գիրք չեն կարդացել, սրանց ծնողները, տատիները, պապիները հեքիաթ չեն կարդացել, գիրք չեն կարդացել, որովհետև այդ երեք մեկ էլ ինչ-որ հաղորդ գնում է այսպես լուրը և սվաղած մազերով հաղորդավարը Գոհ ու Երջանիկ կարդում է, որ Գյումրու տների նկուղներում ջրալցումներ են եղել, որ դարատ անձրևների պատճառով։ Ջրալցումս ո՞րն է։ Հեղեղ բառ լսած չկաք։ Նկուղները հեղեղվել են, որ դարատ անձրևների պատճառով։ Կամ գոնե ասեք նկուղներում ջուր է լցվել, անձրևաջրերը լցվել են նկուղները։ Ջրալցումս ո՞րն է։ Այդ չեմ ասում, որ համառորեն Գյումրու, մեկ էլ կասեն Գառնու։ Ու ոմանք էլ որոշ կփորձեն ինձ համոզել, որ եթե իով է վերջանում, ասենք Գյումրի, սեռական հոլովով, եթե ուղղական հոլովով Գյումրի է, սեռական հոլովով Գյումրին պետք է դառնա Գյումրու։ Ուղղական հոլովով Գառնի է, պետք է սեռական հոլովով դառնա Գառնու։ Ոչ, բարեկամներս, լեզուն դա երկու անգամ երկու չի, լեզուն ունի իր կանոնները եւ լեզուն ճկունություն ունի։ Եվ պետք է նայել ինչքանով է գեղեցիկ։ Օրինակ, թե ասենք տատի պապի, չէ՞, երկու գործարության տարբեր ձևեր կան։ Մեկ ասում ենք տատի պապի, կամ ասում ենք տատ կամ պապ։ Եթե տատ կամ պապ ենք ասում, ուրեմն սեռական հոլովը դառնում է տատի պապի։ Իսկ եթե ուղղականով ասում ենք, օգտագործում ենք տատի պապի, ապա սեռական հոլովում դառնում է տատիի պապի, այլ ոչ թե տատու, այլ պապու, տատու պապու։ Ես հիշում եմ դպրոցական տարիներին, երբ ուզում ենք մեկին ինչ-որ կսմթել, ասում ենք տատու տարև, պապու տարև, հիմա սրանք ծրել են գրական տատու, պապու, Գառնու, Գյումրու, չէ բարեկամներս, Գառնի,
Գյումրիի, տատի պապի կամ տատիի պապի։ Ես լեզվական այս թեթևակի անդրադարձնել մյուս կողմից, որ չկարողացա նույնիսկ չանդրադառնալ։ Մի խոսքով այսօր այսքանը, բայց նախքան ցտեսություն ասելը մեկ անգամ եւս հիշեցնեմ իմ այսօրվա հաղորդման վերնագիրը՝ Լեռնային լճի տագնապը։ Ու նաև դիմել բոլոր նրանց, որոնք նաև են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք, խնդրեմ, դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Այսօր այսքանը, ցտեսություն, կհանդիպենք։